Դե ասում եք, ոնց չհիանամ մեր եղանակով, մեր արևով, մի սիրուն կապույտ երկինքը։ Տեսակ մեր արևը, ես միշտ հպարտանում եմ մեր արևով, ոխը շատ եմ սիրում։ Հիմա կասեք լուսնյակ, բա ձեր արևը չի տաքացնում։ Այո, մեզ մոտ սառել է եղանակը, չի տաքացնում, չի ջերմացնում, այնքան ինչքան որ մեզ անհրաժեշտ է, բայց մենք դժգոհ չենք, կարևորը թող միշտ լինի, մենք էլ տակ կհագնվենք։ Չնայած ասեմ, մենք հարևաններ ունենք, այսպես թաքուն ասեմ էլի, մենք հարևաններ ունենք, ովքեր, չգիտեմ, շատ լավ երևի թե կոպված են, որ գալիս են անգամ այս սառը եղանակին, պարկում են իրենց արևին են տալիս, կարող է ցեցոտել են, չգիտենք, լավ, եկեք ասեմ, ուր են գնում, այո, միասին են գնում, ես մենակ չեմ գնում, ըստ մի երկու րոպե, հիմա մեզ մոտ շատ լավ սեզոն է, բավականին գեղեցիկ ապրանքներ են բերել խանութներում գցրել, ուզում եմ այդ ապրանքներով ձեզ հետ կիսվել, ցույց տալ գները, և եթե ոմանք գիտեն Հայաստանում նմանատիպ ապրանքներ որտեղից կարելի է ձեռք բերել գնել, կոմենտներում ինձ հուշեն, ուղղակի հասցեներ կարող եք գրել կամ խանութի անուններ, բայց իհարկե որ լինեն նորմալ գների սահմաններում, ոչ թե աստղաբաշխական։ Այդպես միասին գնանք խանութներում, ման կգանք, ինչքանով որ ժամանակս կների, որովհետև Դավիթին պիտի հետո դպրոցից վերցնեմ։ Ձեզ չեմ ցույց տվել, չէ՞ մեր մուտքը վերանորոգած։ Երեկան շատ ավելի սիրուն է լինում մեր տնածառը, այսպես դատարկ չի երևում։ Այստեղ էլ կահավորել են, գեղեցկացրել են, երբեմն ես այստեղ նստում եմ և մոնտաժ եմ անում, որովհետև շատ ավելի լուսավոր է լինում, այսպես։ Ժողովուրդ, ձեզ ավակադոյի ծառն եմ ուզում ցույց տալ։ Ես առաջին անգամ որ տեսա, իրոք զարմացել էի, դրա համար ուզում եմ ձեզ հետ կիսվել։ Տեսնում եք ավակադոները վրան։ Էլ որտեղ կան, էլի կային, այնցել անգամ տեսել եմ։ Տեսնեմ ուր են, ո, հեն են, բախտված տերևների ետև։ Տեսա։ Ինչևէ, ես չէի տեսել, դրա համար ուզում էի ձեզ հետ կիսվել։ Ասում եմ, չէ, այստեղ որ մի փոքր ուշադիր քայլեմ, ամեն քայլափոխին մի բան կա, որ ուշադրությունդ գրավում է։ Շատ հետաքրքիր այստեղի բնությունը, շատ։ Բնական է, արագ-արագ որ քայլում ենք, չենք էլ նկատում, կամ հիմնականում մեքենաներով ենք լինում, բայց բավական է, ոտքով քայլեմ, միշտ ուշադրությունս գրավում է ինչ-որ մի բան։ Ես չգիտեի, որ ավոկադոն ծառի վրա է աճում, ես գիտեի թուփ է, բայց բավականին մեծ է, դա ոնց կարելի անվանել թուփ, դա բավականին մեծ ծառ էր։ Երկու տարի առաջ, երբ Հայաստանում էի, ապրանքներ տեսա, որ այստեղ սովորական բոլոր խանութներում կարելի է գտնել և նորմալ գների, Հայաստանում այդ ապրանքները դրված էին, էլ չասեմ, երակի քառակի։ Մի խանութում եմ իհարկե նկատել, որ կային այդ ապրանքները այստեղի և բավականին թանկ։ Նայեք ինչքան հաճելի սառույցի ամանը։ Եվ ինչ արժի, 11.99, բայց այս բոլոր ապրանքների նաև գումարվում է փակս։ Իհարկե ես չեմ գերադասում նմանատիպ սկուտերներ, բայց մարդիկ կարող է լինեն, որ հավանում են։ $10, ինչ է։
Istvatsa plastmase, bas che apakaya. Sainche. Motenak nakarnerin. Naik ichkan sirum pat dekora. Ինչերժի $30 60 ա եղել, դարձել է 30. Բայց չեմ եղեցիկա. Սա գոլդ տարբերակն է. Սա $40. Այստեղ էլ գեղեցիկ տարբերակ կա պատի հեսա։ Սա երեխաների սենյակների համար շատ լավ բաներ կան։ Սա էլ է տարբերակ։ $20 ընդամենը։ Սրանք առանձին առանձին դուք կարող եք դասավորել ոնց որ դուք եք հարմար գտնում ձեր պատի վրա։ Նայեք այստեղ ինչպես է դասավորված։ Ինչ արժի սա։ $30, 29.99. Օրինակ այս սրանք։ Նայեք, 14.99, բավականին էժան են։ Ընտանեկան ալբոմի համար $15. Իրականում այստեղի բնակարանների սենյակները շատ հետաքրքիր ու հեշտ կարելի է ձևավորել տեսականի շնորհիվ։ Բավականին մատչելի տարբերակով։ Ու ինչն է ամենահլավը, որ եթե տեսքը չի համապատասխանում, շատ հանգիստ կարող ես հետ բերել, վերադարձնել։ Տարբեր նկարներ։ Բավականին մեծ նկարներ էլ կան, ուղղակի այս պահին այստեղ չեմ տեսնում։ Նայեք, սա ինչքան սիրուն է, սա ինչքան է, $40, հայլի պատի, գնանք մյուս կողմ, այս ապրանքներին հետո կծանոթացնեմ, նայեք ինչքան հետաքրքիր, ինչ ասեմ, քարե տախտակ, շատ գեղեցիկ է, այս բավականին ծանր են, այսպես կնքի ճարժիսը, հիմա գին, փորձեմ ձեզ ասել, 16.99, բայց շատ լավնա, շատ գեղեցիկա, նայեք նույն տարբերակները կան, որ դնում եք սեղանի վրա, պարզապես պտտվում է, սա ավելի հարմար տարբերակա, բայց ես այդքան չեմ սիրում, ինձ համար ավելի այս էսթետիկ գեղեցկությունն է հետաքրքիր, սա բավականին գեղեցիկա, այլ տարբերակներ էլ կան, բայց ես այդքան չեմ հավանում, բայց ասեմ, դուք ամեն դեպքում ինձ գրեք, եթե գիտեք որտեղից կարելի է ձեռք բերել, ինձ գրեք, $11.99, $12, ինչ են դրել այստեղ խառնել, Հայաստանում այսպիսի խանութ կտեսնեք, որ ամբողջ իրար վրա լցրած է, այս տարբերակը նայեք, ելի ծաները չեմ կարողանում պատկերացնում եք վերցնել, երկու բրնակներից պիտի բրնեմ, մի հատ ամեն դեպքում գինը ասեմ, այ, դուք չն գնեք, մի ռոպե, հիմա նայք, սա բավականի գեղեցիկա չէ, ու ինչքան ծաները, գինը ասեմ, $7 ժողովուրդ, գինը $7, բայց ինչի, ինչ այլ եմ, երբեմ եմ, որ այսպիսի մատչելի գների եմ հանդիպում, զարմանում եմ, ասում, բայց ինչի, ինչ այլ եմ, կարողա մի բանկա, մի դեֆեկտ ունի, շատ եմ ապսոսում, որ այս ապրանքները իրար վրա են, սա նայեք, արդեն ծանրա, փոքրիկ ա ինքը, շատ փոքր ա, ինչքան ասեմ, բայց շատ լավնա, սա ինչ արժի, $12,
Այս փոքրիկը։ Այ, ձերքս հոգնեց։ Շատ։ Շատ ծանր էր։ Մեկ էլ այս տարբերակը, որ քիչ առաջ նայում ենք, հիմա ցույց տամ։ Ամենագեղեցիկ տարբերակը սա է, բայց շատ ծանր է։ Նույն այս քարերի կտորներ $7. $10. Սա հետաքրքիր նորություն։ Աղցանների համար $13. Գնանք առաջ։ $10. Քենիկներ տեսականի։ Ինչ արժեն $12։ Սրահների երաշտության պատճառով չեմ կարողանում շատ խոսել, որովհետև հետո ստիպված եմ լինում կտրել այդ հատվածները, որ երաշտությունը չլսվի YouTube-ի մեջ։ YouTube-ը թույլ չի տալիս դնեմ այս վիդեոները։ Մեկ հատը $5. Սա ինչ է։ Ինչ ասես կսարքեն։ Հաստատ ինձ համար չի։ Ո՞վ գինը ասեմ ամեն դեպքում։ $20. Սրա փոքր տարբերակները շատ հարմար են, ես ունեմ աղցանների համար եմ օգտագործում, բայց այս մեծերը երբևիցե չեմ էլ պատկերացնում, որ կօգտագործեմ։ Մեծ արժի $10. Չէ, այ, բավականին ծանր են ասեմ։ $4. Բայց որպես ինչ։ Այստեղ տեսնենք ինչեր կան։ Այստեղ մոմեր շատ-շատ են օգտագործում և մոմակալները ահա որ ակտուալ են։ Պատկերացնում եք ինչքան տեսականի կա։ Սա 10, սա 14, սրանք նույն են, ո, մի փոքր մեծ է, հա, բարձր է սա, տեսնենք կարծում նույն գինը պիտի լինի, 14, այո, չասեցի այս իրանցները, $10. Մուրաբայի հարմար աման, $5. Ո, սա էլ կարելի է օգտագործել։ Սմճկաների, չարազաղանի։ $4 կամ։ Այս երկաթները $8. Նմանատիպ բաներ իրականում չեմ տեսել ես Երևանում։ How are you? Good, thank you. Good. $7. Շատ գեղեցիկ Ոսկեզոց թասը $5. Սա տաքսքիր $15. Այսպիսի բաներ կան Երևան։ $6. $15. Ու այսօր իշտոն գեղեցիկ եմ այսրա։ Այսա օրինակ չէ ուզենա, որ լիներ $8 սա։
Miat mețe ne-a închicărși. Micina aveli șut, sa micina e ca aveli meț. Tați dolari. Hani böyle ikna şartlar var. 20 dolar. Estetik incarşı. 6 dolar en az gömetik sırtıkla. Sırtıkla da aveli şu dirar kapat. Asta 5 dolar. Da, așa că e rău. Să-i... 18 dolari. Ai scutărnere hătă dolari. Հասանք բարձերին։ Լինի չկան, բայց կարծում եմ սա 10 դոլար կլինի։ Նայեք։ Հետաքրքրի տարբերակներ են դրել։ 20 ճարշի։ 12 դոլար։ Զանգակներով ամեն տարբերակ կա։ Չքան գեղեցիկ կա սա։ Այստեղ, որ մարդիկ կպնում են ու որևից է իրը անգնում, երբեք չեն բարձրացնում, երբեք, դրա համար ամբողջ խանութը ոնց որ թափթփված վիճակում լինի։ Այստեղից դուրս եկա, բայց սրանով չեմ սահմանափակվում, գնալու եմ տարբեր խանութներ և տարբեր ապրանքներ եմ տեսնի տալու։ 20. Այստեղ տեսնում եք ինչով է, իսկ այն սկզբնամասում ասում բավականին տաք էր, արժի չէ միատ գնամ սուրճ վերցնեմ, գնանք այնտեղ նստենք ու խոսենք։ Սուրճի անուն տվեցի, հիմա քույրս ասելու է, էլի առանց հաց ուտելու գնացել է սուրճ խմելու, չէ։ Տեսնում եք, հետո չի ասեք, առանց հաց ուտելու սուրճ ես խմում, Լուսինե։ Սա սպասա, հիմա ուտելու եմ։ Թե չէ դրել եք, մեկ-մեկ էլ Լուսինե, սուրճիդ մեջ կարտոֆիլ գցի։ Լուրջ, թանել չէ փրթած մածուն։ Այդպես հիմա սա կտակացնեմ և ուտենք։ Այս տպաստը թանով եմ պատրաստել, մեկ գթալ ալյուր եմ ավելացել, որը կարծում եմ պետք չէ, որտեղ բավականին թանձր է եղել։ Եկեք ցույցը։ Տեսնում եք, բավականին թանձր է, չէ՞, նկարվում է։ Ես հիմա իմ ափսեի մեջ մի փոքր թանկ ավելացնեմ։ Շատ համեղ է։ Թանով գիտեք ինչ էր հեշտ, որտեղ կտրվելու խնդիր չկար։ Գնացի, գնում եմ Դավիթքի վերցնեմ, ուշացա։